Իմ սրտի մեջ կա այնպիսի հայրենիք Համապետական ընտրություններում համար 17 քվեաթերթիկը ներկայացնող Հայաստան դաշինքը քաղաքացիներին ներկայանում է անվտանգ, ուժեղու մրցունակ Հայաստան կառուցելու խոստումով։ Գյումրիում դաշինքի պատգամավորի տեխնացուները Կարեն Սիմոնյանի գլխավորությամբ Անի թաղամասում հանդիպել են բնակիչների հետ, ներկայացրել իրենց նախընտրական ծրագիրն ու առաջնահերթությունները, միաժամանակ կարևորելով յուրաքանչյուր քաղաքացու մասնակցությունը հունիսի 7-ի ընտրություններին։ Եթե դու չես կարող հավասարի հետ կանգնել, բանակցել, խոսել, ընդհանրակը միշտ լսում ես թշնամուտ կողմից, որ քո երկրի ղեկավարը հարբած ծաղրածու է, ամեն երկրի մեջ ծաղրում են քո երկրի ղեկավարին, ուրեմն եթե երկրի ղեկավարի թիմակիցների համար դա նորմալ է եւ իրենք համակերպել են դրա հետ, ապա ոչ մի դեպքում մենք չենք համակերպում։ Անվտանգություն եւ բանակ, երաշխավորված խաղաղություն եւ իրավունքների պաշտպանություն, տնտեսական աճ եւ սոցիալական ապահովություն։ Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած ուժի նախընտրական խոստումները այս ոլորտների շուրջ են։ Միևնույն ժամանակ Շիրակի մարզը ներկայացնող պատգամավորի տեխնացուների դիտակետում տեղի խնդիրներն ու այդ համատեքստում դրանց լուծումներն են, այդ թվում անօթևանության խնդիրը։ Որևիցե խոսք, երբ դուրս է եկել երկրորդ նախագահի շուրթերից, ուրեմն միանգամից կատարվել է։ Հիմա թող յուրաքանչյուր տնագում ապրող մարդ հավատքով լցված գնա ընդրատեղամաս, քվեարկի համար 17-ի օգտին, որպեսզի շատ արագ մոռանա տնագային տնտեսությունը։ Բնակիչների հարցերը տարբեր էին սոցիալական խնդիրներից մինչև անվտանգային մարտահրավերներ։ Եթե տղամարդու բերանից խոսք էր ելել, որ Արցախը Հայաստանն է եւ վերջ ուրեմն պետք է տեղ կանգնել։ Ոչ թե ամեն րոպե հետ քայլ անել, արցախցիներին թողել մենակ, հանձնել վերջում եւ գալ այստեղ հայտարարել, որ դուք չկրվաք, դրա համար էլ Արցախ հանձնվեց։ Նիկոլը չի կարացի, որ Արցախը Հայաստանի։ Ճիշտ է։ Իսկ երիտասարդներին հատկապես հետաքրքրում էին կրթական ու երիտասարդական ծրագրերը։ Ինչպիսի երիտասարդական նախագծեր կա երիտասարդների միջև առաջարկում։ Մեր մոտ կրթությունը դարձնելու են անվճար։ Հայաստան դաշինքի պատգամավորի տեխնացուները նաև շեշտեցին համազգային համախմբումը ուժեղ պետություն կառուցելու համար։ Մեզ ամեն կերպ փորձում են կտրել մեր արմատներից։ Ամեն տեսակի բաներով այսօր փորձում են ժողովրդին այսպես ավակով նորոշել, վախեցնել, չգիտեմ, ճնշել, նեղել, բայց մենք նեղողը չենք։ Չի կարող իմ թշնամի լինել իմ խաղաղության երաշխավորը։ Իմ խաղաղության երաշխավորը հենց ես։ Հայաստան դաշինքում հավատում են, որ համախմբվածության միջոցով հնարավոր կլինի հաղթահարել առկա մարտահրավերներն ու ապահովել երկրի առաջընթացը։ Համար մեզ պետք է ճիշտ ընտրություն կատարել, որպեսզի ամենասեղմ ժամկետներում կարողանանք երկիրը կայունացնել եւ դեպի առաջ տանել։ Հայաստան դաշինքի ներկայացուցիչները շարունակում են նախընտրական հանդիպումները Շիրակի մարզի տարբեր համայնքներում։ Նշենք նաև, որ վարչապետի տեխնացու Ռոբերտ Քոչարյանը մայիսի 19-ին ժամը 18:30-ին հանդիպում կունենա գյումրեցիների հետ Թատերական հրապարակում։